Հայոց եկեղեցու հարազատ զավակներ, բոլորիդ ողջունում եմ Քրիստոս հարյա իմերելոց ուրախավետիսով։ Իսկապես, այո, օրհնյալ է մեր տիրոջ հարությունը, որովհետև հարությունը նախ եւ առաջ մեր հավատքի հիմքն է։ Քրիստոսի եկեղեցու ամբողջ վարդապետությունը իրականում հիմնված է Քրիստոսի հարության իրականության վրա։ Ուրեմն մենք իբրև քրիստոնյաներ հավատում ենք մեկ Աստծո, որը ոչ միայն խաչվել է, թաղվել է, չարչարվել է, այլ մեկ Աստծո, որը հաղթանակ է տարել մահվան դեմ։ Ուրեմն մենք հաղթանակած Աստծո զավակներն ենք, հետևաբար նաև քրիստոնեությունը հաղթանակած կրոն է։ Եվ երբ որ մենք խոսում ենք քրիստոնեության մասին, նախ եւ առաջ խոսում ենք հաղթանակի մասին։ Եվ պատահական չէ, որ եկեղեցու ամբողջ ծիսակարգը, իր ամբողջ հավատամքը հենց խարստված է Քրիստոսի հարության վրա։ Եվ հետաքրական է նաև մեր աստվածաբանական մտածողությունը, որ անգամ խաչերի վրա եզակի դեպքեր կտեսնեք, որ Քրիստոս խաչված պատկերված է։ Այսինքն մեր խաչերը առանց Քրիստոսի են, որովհետև մեր մտածողության մեջ եւ մեր հոգեբանության առավել շեշտադրվում է Քրիստոսի հարության պարագան։ Ուրեմն հարությունը նախ եւ առաջ մեզ համար ուժ է, երջանկություն, իսկ հարությամբ ապրելը յուրաքանչյուր քրիստոնյայի առաքելություն։ Գիտեք, երբեմն մարդիկ ասում են, ես հավատում եմ Քրիստոսին, բայց հարություն, այդպիսի բաներ չեմ հավատում, որ երկնքի արքայություն պիտի լինի, դրախ պիտի լինի, դժոխ պիտի լինի, բայց հավատացնում եմ ձեզ, ուղափար դավանության համաձայն չի կարող մեկը իրեն քրիստոնյա անվանել, եթե ինքը չի հավատում հավիտենական կյանքին եւ հավիտենական տանջանքներին։ Եվ մեզանից է կախված, թե մենք իբրև քրիստոնյաներ ինչպիսի կյանք կապրենք, եւ ըստ այդ նաեւ Աստծուց կարժանանանք հավիտենական կյանքի կամ հավիտենական տանջանքների։ Անշուշտ մեր նպատակը բոլորիս այն է, որ մենք բոլորս փրկության արժանանանք, որովհետեւ Աստծո մարդեղության պատմության իմաստը հենց մարդու փրկությունն է։ Եվ երբ որ մենք նայում ենք այն մարդկանց, ովքեր իսկապես հաստատուն հավատ ունեն Քրիստոսի հարության նկատմամբ, նրանց կյանքը այլ է։ Գիտեք, զարմանալի է, երբեմն մարդիկ շատ զարմանում են մեզ վրա, ասում են, տեսեք, ավակ շաբաթ խոսում են, ասում են, փառք խաչելության քո Տեր, փառք մատնության քո Տեր, որովհետև աշխարհիկ մտածողությամբ սրանք վատ բաներ են, բայց մենք ինչու ենք այս ամենին փառք տալիս եւ օրհնություն, որովհետև մենք գիտենք, որ այդ մատնությանը, խաչելությանը պիտի հաջորդի ամենակարևոր պարագան Քրիստոսի հարությունը։ Եվ սա է պատճառը, որ Պողոս Առաքյալը իլուր ամենքի ասում էր, եթե Քրիստոս հարություն չի առել, ուրեմն դուք իզուր է մեր հավատքը եւ դուք նույն մեղքերի մեջ եք։ Ուրեմն մենք պիտի ապրենք այս հարության հավատով եւ այս հարության լույսը նաեւ պիտի տարածենք մեր շրջապատում։ Եթե ուշադիր նայենք Սուրբ Գիրքը, առաքյալները ովքեր էին, մարդիկ, որոնք որ շրջում էին Քրիստոսի հետ, ականատեսն էին նրա բազմաթիվ բժշկումների, հրաշքների, բայց հիշում եք, երբ որ Քրիստոս խաչվեց, առաքյալները ցրվեցին, որովհետև իրենք էլ չգիտեին, թե ինչ պիտի լինի իրենց հետ։ Բայց երբ որ Քրիստոս հարությունից հետո սկսեց երևալ իր աշակերտներին, եւ հատկապես հոգեգալստյան օրը, երբ Սուրբ Հոգին իջավ կրակել լեզուների տեսքով իրենց վրա, նրանք տարածվեցին աշխարհով մեկ քարոզելու բարի լուրը, տիրոջ ավետարանը, եւ հարությունը դարձավ այն խմորը, որով խմորվեցին բոլոր առաքյալները եւ քրիստոնյաները։ Հետեւաբար պիտի մենք փորձենք մեր կյանքը իմաստավորենք հարության հավատքով, եւ եթե մենք մեր եկեղեցու կյանքն ենք նայում, սա վկայությունն է իսկապես հարության հավատքի։ Երբ որ նայում ենք կյանքի դժվարություններին, փորձություններին, մարտահրավերներին, երբեմն թվում է, որ ինչ որ մի պահ հետո մենք այլևս չենք լինելու, որովհետև ան երևակայելի իրավիճակ է, մարտահրավերները շատ են, բայց Աստված միշտ իրեն հավատարիմներին փրկում է, հնարավորություն է տալիս ապրելու եւ ապրեցնելու։ Եվ սա շատ կարեւոր է, որ մենք կարողանանք իբրև քրիստոնյաներ մեր կյանքով վկայենք Քրիստոսով ավետարանված փրկությունը։ Եվ հարության այդ ջերմությունը, որ մենք ամեն մեկս ապրում ենք մեր ընտանեկան հարկերում, մեր եկեղեցիներում, կարողանանք տանել եւ նաեւ բաժնեկից դարձնենք մյուսներին, որովհետեւ հարության ավետիսն է, որ ասում է, որ այլևս մահը իշխանություն չունի, որ այլևս
Ոչ թե պիտի մահվան մասին մտածենք, այլ հավիտենական կյանքով ապրելու։ Եվ այսօրվա մեր կյանքը իսկապես բազում մարտահրավերներով լի է։ Մեզ թվում է, որ չի եղել ժամանակաշրջան, որ այսպիսի մարտահրավերներ լինեն կամ դժվարություններ, որովհետև յուրաքանչյուր սերունդ հայ մարդու ինքը ապրել է այս դժվարությունները։ Պարզապես մենք այսօր ներկա ենք և մենք ապրում ենք, սա մեզ հետ է կատարվում, բայց վստահաբար հավատարմությունը Աստծուն և Աստծո խոսքի հանդեպ մեզ պիտի այս դժվարություններից դուրս անի, որովհետև ի վերջո դժվարությունները մեզ համար ոչ թե ծնկելու, հեռանալու միջոց են մեր Աստծուց, այլ հակառակը, մեր հավատարմությունը ցույց տալու Աստծո հանդեպ, ավելի ամրանալու մեր հավատի մեջ, որովհետև մեր հավատքի առարկան Հիսուս Քրիստոս է, իսկ մեր Տերը հաղթանակ է տարել։ Եվ մեր Տերը շատ հստակ ասել է մեզ նաև ավետարանում. Ես եմ ճշմարտությունը, կյանքը։ Եվ չկա որևէ այլ ճանապարհ, քան Քրիստոսով ճանապարհը։ Եվ եթե մենք ընտրել ենք այդ ճանապարհը, ուրեմն նաև մեզանից Աստված ուզում է հավատարմություն։ Հավատարմություն իր խոսքի հանդեպ, հավատարմություն իր ուղափառ դավանության հանդեպ։ Եվ այսօր մենք մեր եկեղեցում աշխարհամատրան կիրակին է, որ մեզ տանում է մտովի դեպի վերնատուն, ըստ ավանդության Մարկոս ավետարանչի տուն, որտեղ Քրիստոս իր վերջին ընթրիքը կատարեց, հավաքեց իր աշակերտներին և հաղորդության խորհուրդը հաստատեց։ Եվ հաղորդությունը փաստորեն ամենասերտ հարաբերությունն է Աստծո հետ։ Աստված կարող էր տարբեր ճանապարհներով իրեն ցույց տալ, իրեն ավելի մոտեցնել, բայց իրեն մոտեցրեց հացի և գինու տեսքով։ Եվ ամեն անգամ, երբ որ մենք մեր եկեղեցիներում հաղորդություն ենք ստանում, սա խորհրդանշական հանդիպում չէ, սիրելիներ, մենք իսկապես ճաշակում ենք Հիսուս Քրիստոսին։ Հետևաբար այսօրը աշխարհամատրան կիրակին մեզ վերհիշեցնում է այն դեպքը, որ կատարվեց վերնատանը։ Եվ վերնատանը, գիտեք, հետո հաղորդության խորհրդից հետո նաև հոգեգալուստը տեղի ունեցավ։ Եվ վերնատունը դարձավ այն առաջին մատուրը եկեղեցին, որից ծնվեցին մյուս եկեղեցիները։ Եվ մենք իսկապես երջանիկ մարդիկ ենք, որ ապրում ենք եկեղեցու մեջ, վայելում ենք եկեղեցու օրհնությունը։ Եվ ինչու ենք մենք հաճախ նաև հպարտությամբ ասում, որ մենք առաքելական եկեղեցու զավակներ ենք, և մենք կրողն ենք առաքելական և ուղափառ հավատքի, ինչու, որովհետև մենք հավատում ենք, որ Քրիստոս ճշմարտությունը փոխանցեց իր առաքյալներին, և առաքյալներն են իրենց հերթին այն եկեղեցիներին, որոնք իրենք հիմնեցին։ Այսօր կրոնական բազմազանության մեջ, գիտեք, բազմաթիվ կրոնական կազմակերպություններ կան։ Հայաստանում, եթե չեմ սխալվում, պաշտոնապես 65 կրոնական կազմակերպություն կա գրանցված, բայց որքան շատ են չգրանցվածները, կան աղանդավորական կազմակերպություններ և այլն։ Ինչու ենք մենք այդքան վստահ, որ մերը ճշմարտությունն է, որ մենք իսկապես ճիշտ ենք, որովհետև մենք հետևում ենք առաքյալներին, իսկ առաքյալները դրանք ճշմարտության քարոզիչներն են։ Մարդիկ կարող են սխալվել, բայց եկեղեցին անսխալական է։ Եվ ինչպես որ 5-րդ դարում մեր հայրերն էին ասում, որ եկեղեցուց դուրս չկա փրկություն, որովհետև եկեղեցին է, որ մեզ զորացնում է, մեզ պահում է ուղափառ դավանության մեջ, որովհետև եկեղեցում գործում է միշտ Սուրբ Հոգին։ Սուրբ Հոգին գործելով մեզ նաև հնարավորություն է տալիս չսխալվելու։ Եվ սա է պատճառը, որ եկեղեցու վարդապետները եկեղեցին համեմատում են Նոյան տապանի հետ, ովքեր որ մտան Նոյան տապանի մեջ, փրկվեցին։ Նույնն էլ նաև այսօր է, եթե մենք եկեղեցու մեջ լինենք, եկեղեցու կարգու կանոնով ապրենք, Աստծո խոսքը լսենք և նաև այդ խոսքի քարոզիչները դառնանք, մենք էլ փրկության պիտի արժանանանք։ Եվ պատկերացրեք, մենք ինչով ենք տարբերվում մյուսներից, որովհետև մեր կյանքը այլափոխված է։ Մենք ճանաչում ենք Աստծուն, մենք Աստծո քաղցրությունն ենք վայելում։ Շատ անգամ մարդիկ, որոնք որ հեռու են հավատքից, Քրիստոսին դեռևս չեն ճանաչել, նրանց համար շատ դժվար է այս ամենը լսելը։ Երբեմն ասում են, որ զարմանալի մարդիկ եք դուք քրիստոնյաներ հետ, ինչու եք ուրախանում, երբ որ ամեն ինչ տխուր է, ամեն ինչ դժվարություններ են, մարտահրավերներ են, խնդիրներ են, բայց մենք ինչու ենք ուրախ,
Որովհետև նախ եւ առաջ մենք Աստծուն ենք ճանաչում։ Մենք մեր կյանքը ոչ թե դասավորում ենք ըստ այս կամ այն գուշակի, ճակատագրի, այս կամ այն մարդու խոսքի համաձայն, այլ մենք գիտենք, որ ամեն վարքյան Աստված մեր կյանքում ներկա է։ Որ Աստված Աստծո այդ ներկայությունը մեզ հնարավորություն է տալիս ճիշտ ճանապարով ուրեմն քայլելու։ Եվ սա է, որ երբ որ մենք խոսում ենք քրիստոնյայի կերպարի մասին, նախ եւ առաջ խոսում ենք հավատքի մասին։ Քրիստոնյան առաջին հերթին հավատքով մարդն է, որը մկրտվել է եւ դարձել է քրիստոնյա, եկեղեցու անդամ։ Գիտեք, մարդ կարող է իսկապես լինել շնորհալի, ապրել քրիստոնյա վայել կյանքով, բայց եթե մկրտված չէ, քրիստոնյա չէ։ Եվ սա մի արարողություն կամ ծես չէ, որ եկեղեցականներն են ստեղծել։ Սա մեր տիրոջ պատվերն է, որտեղ Տերը ասում է, եթե մեկը չծնվի ջրից եւ հոգուց, երկնքի արքայություն չի կարող մտնել։ Եվ ուրեմն եկեղեցու անդամությունը, մեր հավատքի կյանքը սկսվում է Սուրբ Մկրտությամբ։ Եվ շատ կարևոր է, որ մենք պատրաստված գանք այս մկրտությանը, որովհետեւ այն բոլոր խորհուրդներին, որոնց մենք մոտենում ենք պատրաստված, մենք նաեւ զգում ենք այդ Սուրբ Հոգու շնորհների հեղումը մեզ վրա։ Եվ ես իմ խորին համոզումն եմ, մենք այսօր կարիք ունենք գիտակից հավատացյալների, ոչ մշակութային։ Մշակութային քրիստոնեությունը գուցե միջոց է, ինչ-որ մի էտապ է մարդու կյանքում ոգևոր, բայց մենք կարիք ունենք գիտակից քրիստոնյայի, որը հավատք ունի եւ ճշմարիտ հավատք ունի։ Տեսեք, Պողոս առաքյալը ասում է, դևերն են հավատում։ Ուրեմն կա մի հավատ, որը տարբերվում է, սա ուղղափառ հավատքն է, որի համար մեր հայրերը, մեր վարդապետները պայքարել են, եւ այսօր այդ հավատքը մաքուր ձևով մեզ են մատուցել։ Այսօրվա սերնդին է նաեւ վիճակված այդ հավատքը տարածելու, տանելու, որպեսզի մարդիկ չշեղվեն։ Եվ ես միշտ, երբ որ փորձում եմ հավատքով եւ անհավատ մարդու տարբերությունը ցույց տալ, ինձ թվում է, որ անհավատ մարդու համար սահմաններ չկան։ Ինքը կարող է բազում մեղքեր գործել, կարող է սխալվել, բայց ինքը անդրադարձ չի կատարելու իր կյանքին, բայց հավատքով մարդն էլ կարող է սխալվել։ Մեղքը մեր բնության անբաժան մի մաս է, բայց հավատքով մարդը գալիս է ինչ-որ մի աստիճանի, մեկ էլ անդրադառնում է եւ ապաշխարության խորհրդով նորից վերադառնում է եկեղեցու գիրկը։ Տեսեք, մկրտությունից հետո մենք էլի մեղքեր ենք գործում, բայց դրա համար, որպեսի մեղքերից սրբվենք, ոչ թե գնում ենք վերամկրտվում, որը ծանրագույն մեղք է, այլ ապաշխարության խորհրդի միջոցով վերադառնում ենք մկրտությամբ ստացած շնորների մեջ։ Որովհետև մկրտությունից հետո մենք ամենամաքուրն ենք, եւ Աստված այդպիսին է մեզ ուզում տեսնել։ Գիտեք, ոչ թե պիտի վախենանք մեղք գործելուց, այլ պիտի վախենանք չապաշխարելուց։ Ինքը ապաշխարություն բառը մետանոյա բառի թարգմանությունն է հունարեն, որ նշանակում է մտքի փոփոխություն եւ սրտի փոփոխություն։ Այսինքն, երբ որ մեր մտքում եւ մեր սրտում փոփոխություն է տեղի ունենում, դարձ, երբ որ մենք անդրադառնում ենք մեր կյանքին, մենք նաև վերափոխվում ենք, վերածնվում ենք։ Ի վերջո քրիստոնեությունը այլակերպության, պայծառակերպության, վերանորոգության կրոնն է, մարդու փոփոխության կրոնն է։ Քրիստոս չի եկել, որ մենք նույն մեղքերով ապրենք, որ մենք նույն կյանքով ապրենք, հակառակը, Քրիստոս եկել է, որ մենք մեր կյանքը փոխենք, որ մեր կյանքը նմանեցնենք իր կյանքին, ավետարանին։ Ինչպես որ օրինակ Պողոս առաքյալը ասում էր, ձեր հիշեցեք ձեր առաջնորդներին, որոնք Աստծո խոսքը քարոզեցին, եւ ասում է, ձեր կյանքի ընթացքը նմանեցրեք նրանց կյանքի ընթացքին։ Իսկ երբ որ մենք նայում ենք մեր հայրերի կյանքին, նրանց կյանքը ամբողջական նվիրում էր Քրիստոսին, եկեղեցուն եւ ժողովրդին։ Ուրեմն ամեն մեկս այդ հավատքի կյանքը ապրելուց նաեւ առաքելություն ունենք։ Մարդը չի կարող առանց առաքելության ապրել։ Այսօրվա մարդը կորցրել է իր երազը, տեսիլը։ Բայց մարդը պիտի երազի, պիտի տեսիլք ունենա եւ պիտի գնա իր երազի ետևից։ Եթե մենք երազում ենք ուժեղ հայրենիք ունենալ, հզոր եկեղեցի ունենալ, ուրեմն մենք այդ երազը պիտի բռնենք, ամեն մեկս մեր տեղում պիտի լինենք մեր տիրոջ ասած աղնու լույսը եւ գնանք այդ երազը իրականություն դարձնելու։ Որովհետև մեր նպատակը ո՞րն է, որպեսզի այդ Աստվածաշնչյան Հայաստանը դառնա իրականություն։ Երեք ինձ հարազատ մարդկանց էի պսակում եւ ասացի,
Երջանկությունը դրսում մի փնտրեք, երջանկությունը ձեր մեջ է։ Դուք կարող եք ձեր կյանքը դարձնել իսկապես արքայություն եւ կարող եք ձեր կյանքը դժոխք դարձնել։ Ուզում եք, որ մեր կյանքը փոխվի, մեր երկրի կյանքը փոխվի։ Ուրեմն ձեր անձնական դրախտը ստեղծեք եւ այսպես դրախտները միանալով կդառնանք մի դրախտավար երկրում ապրողներ։ Ուրեմն շատ կարեւոր է, որ հավատքը մեր կյանքում։ Եթե նայում ենք ավետարանին, Քրիստոս հաճախակի էր, չէ՞, ասում բժշկումների կամ հրաշքների ժամանակ, ասում էր, հավատում ես, որ ես կարող եմ դա անել, կամ գնա քո հավատքը քեզ փրկեց։ Եվ կային դեպքեր, երբ որ մարդը չէր հավատում Քրիստոսին, բայց հասկանում էր, որ սա տարբերվում է այս մարդը ուրիշներից, եւ ասում էր, Տեր, օգնիր իմ անհավատությանը։ Ուրեմն հավատքը մեզ համար շատ կարևոր է, սիրելիներ, իբրև քրիստոնյա ապրելու, գործելու, լինելու։ Եվ կարծում եմ, որ հաջորդ քրիստոնյային բնորոշ հատկությունը հույսն է։ Գիտեք, մեր հույսը կրավորական մի բան չէ։ Մենք ինչ-որ անհասկանալի բանի վրա չենք հույս դրել, մեր հույսը մեր Աստված է։ Հստակ օբյեկտն է մեր հույսի։ Ինչու է կարևոր հույսը, որովհետև առանց հույսի դժվար է ապրել։ Պատկերացրեք, այսօրվա մեր կյանքում մարդը նստի տանը, ժամանակակից տեխնոլոգիաները թույլ են տալիս, կարող է ոչինչ չանել, պարզապես այս կամ այն կայքի միջոցով ուտելիքել, պատվիրել, նստել, ասել, դե լավ, ամեն ինչ լավ կլինի, գումարել կգա եւ այլն։ Այս հույսի մասին չի խոսքը քրիստոնեական։ Քրիստոնեական հույսը շարժում է, գործողություն է, արարք է։ Եվ դրա համար հետաքրական մի բան կա Սուրբ Գրիգոր Նարեկացու Աղոթամատյանը, որ կարդում ես, ի՞նչն է, ինչու է դա ընդհանրապես համաշխարհային գանձ, որովհետև ապաշխարող մարդու եւ Աստծո զրույցն է։ Ամեն քրիստոնյա ինքն իրեն է տեսնում։ Եվ հետաքրական է, Նարեկի մեջ չկա անհուսություն։ Մարդը կարող է տկարանալ իր հավատի մեջ, կարող է ընկրկել, կարող է բողոքել, ընդդիմանալ, բայց երբեք հուսալքվել։ Այդ հույսը միշտ կա։ Եվ ես ուզում եմ, որ դուք ձեր մեջ, ձեր կյանքում այդ հույսը միշտ բար պահեք։ Բնականաբար, երբ որ խոսում ենք հավատքից, խոսում ենք հույսից, երրորդ պարագան, ամենակարևոր առաքինություններից մեկը սերն է։ Անկեղծ ասեմ, ես երկար մտածել եմ սիրո մասին, որտեղ առանց սիրո դժվար է ապրել։ Եվ ինչ է ասում առաքյալ, ասում է Աստված սեր է։ Սա ամենամեծ սիրո դրսևորումն է։ Ի վերջո ամբողջ առաջագործությունը Աստծո սիրո արդյունքն է, ողորմության արդյունքն է։ Եվ ինչ հետաքրական բան է, ասում է, ինչպես կիմանան, որ դուք իմ աշակերտ եք, եթե դուք իրար սիրեք։ Եվ այդ սերն է պատճառը, որ Աստված իր որդուն ուղարկեց մարդու փրկության համար։ Եվ շատ կարևոր է, ասում է, պիտի սիրես քո Տեր Աստծուն քո ամբողջ հոգով, մտքով եւ ամբողջ զորությամբ, եւ պիտի սիրես քո դիմացինին ինչպես քո անձը։ Մենք ամեն մեկիս մեջ պիտի տեսնենք Աստծո պատկերն ու նմանությունը։ Մենք բոլորս Աստծո աչքում հավասար ենք, սիրելիներ, անկախ Աստծուց մեզ տրված շնորների, ում Աստված շատ է տվել, շատ է պահանջելու, ում քիչ է տվել, այդ քչի մեջ է պահանջելու։ Բայց ինչքան կարևոր է, չէ՞, որ մենք մեր կյանքում այդ սերը դրսևորենք։ Հլը տեսեք, մեր հասարակության մեջ այսօրվա մեր խնդիրների մեծ մասը, իմ կարծիքով, այդ ճշմարիտ սիրո բացակայությունն է, այդ ատելությունը, թշնամանքը։ Բայց ինչ ենք տանելու այս կյանքից մենք։ Ոչ ոք ոչինչ չի տանելու այս կյանքից։ Եվ մահը երևի թե ամենաարդար բանն է, որ Աստված ստեղծել է։ Բոլորս անցնելու ենք մահվան միջով, բայց Քրիստոսի հարության հավատացողները պիտի հավիտենական կյանք ստանան, մյուսները տանջվեն, որտեղ մահն էլ ի վերջո ինչ-որ մի բանի սկիզբն է։ Եվ տեսեք մեր կյանքում, մեկը մահանում է, ոչ ոք չի հիշում, մյուսը մահանում է մարդիկ և ողորմի են տալիս և հիշում են, որովհետև իր կյանքում անընդհատ սեր է բաշխել, սեր է տվել։ Եվ սա մեր կյանքի ամենակարևոր պարագաներից մեկն է քրիստոնյան լինելու։ Ուրեմն հավատք, հույս, սեր, քրիստոնյան լավատես մարդն է, չի կարող
Քրիստոնյան հորետես լինել։ Հայերենում վատատես բառ չկա, հորետեսություն կա։ Չի կարող լինել, որովհետև մեր լավատեսությունը կրկին անորոշ լավատեսություն չի։ Մեր լավատեսությունը հիմքը մեր Տերն է։ Գիտեք, մարդկային կյանքում լինում է, որ անգամ ընտանիքում ծնողներն են հեռանում զավակից, հազար ու մի բան կարող է լինել, բայց քրիստոնյա մարդու համար մի շատ կարևոր ճշմարտություն կա. Աստված մեզ երբեք մեզանից չի հեռանում, եւ Աստված ուզում է, որ մենք դարձի գանք եւ փրկվենք, որովհետեւ Աստված անսահման սիրում է մեզ, եւ այդ սերն է, որ մեզ ուժ է տալիս այս կյանքում ապրելու, լավատեսությամբ լցվելու։ Եվ պատկերացրեք, եթե բոլորս հորետեսությամբ այդպես քայլենք, մեր մտքերը, մեր հոգին, մեր սիրտը լցնենք վատ մտքերով, ինչքան տխուր պիտի լինի։ Հետևաբար քրիստոնեությունը եւ քրիստոնյա լինելը եւ լավատեսությունը սրանք անբաժան երևույթներ են։ Եվ իմ կարծիքով 5-րդ ամենակարևոր բանը, որ քրիստոնյային նկարագրում է, դա Քրիստոսի հարության հույսով ապրելն է։ Մեզ համար Սուրբ Հաղորդությունը հարության հույսն է, որովհետեւ մենք ճաշակում ենք Քրիստոսին այն հաստատ համոզմամբ, որ մենք պիտի մեկ օր հարություն առնենք։ Մենք ամեն անգամ գնում ենք Սուրբ Պատարագի այդ ահեղ խորհրդին մասնակցում, որտեղ ներկա են հրեշտակները, Աստված, երբ որ երկինքը երկիր է դառնում, եւ մեզ հնարավորություն է տրվում Քրիստոսին ճաշակելու, մեր մեջ ընդունելու Աստծուն, աստվածանալու, գնալու դեպի Աստված։ Բայց մենք գնում ենք եկեղեցի Սուրբ Հաղորդության ճաշակմամբ դուրս գալիս, որպեսի մեր կյանքը փոխվի։ Որպեսի մեր կյանքը փոխվի, որովհետև կյանքը աստվածապարգև շնոր է։ Ես միշտ ամեն առավոտ իմ ծնողներից է գալիս, իմ նախնիները ջուղայեցիներ են, 1946 թվականին են հայրենադարձվել, եւ մեր ընտանիքում եկեղեցին, հավատքը, Աստված եւ հայրենիքը, սրանք գերագույն արժեքներ են եղել, բայց ես իմ մանկական հիշողություններում միշտ այսպես տպավորվել է պապիկիս պահվածքը։ Պապիկս ամեն օր առավոտյան զարթնում էր, ասում էր՝ «Փառքես Տեր Աստված»։ Մենք էլ այսօր զարթնել ենք, պիտի տիրոջը փառք տանք։ Ինչու? Որովհետև հարյուրավոր, հազարավոր մարդիկ այսօր առավոտյան չեն զարթնել այս երկիր մոլորակում, բայց Աստված մեզ կյանք է տվել մեկ օր ավել ապրելու, իրեն ճանաչելու եւ բարիք գործելու համար։ Եվ կյանքը, հավատացնում եմ ձեզ, չի կարելի հենց այնպես ապրել, սա քրիստոնյային անհարիր մի բան է։ Կյանքը պիտի բովանդակություն ունենա, իմաստ պիտի ունենա, եւ մենք որպես քրիստոնյաներ պիտի իմաստավորված կյանքով ապրենք։ Մենք ամեն օր գիշերը պիտի մեզ հարց տանք, ես ինչպես ապրեցի, ինչ արեցի այսօր։ Մենք պիտի առավոտյան զարթնենք այն հաստատ համոզման, որ մենք մեր սխալները պիտի շտկենք, մենք այսօր ավելի լավը պիտի լինենք։ Եվ այդ պատասխանատվությունը, երբ որ մենք ունենանք, կյանքի հանդեպ մեր վերաբերմունքն էլ կփոխվի։ Երբեմն տեսնում ես, մարդը ապրում է անտարբեր, ամբողջ օրը մտածում է, որ ուտել խմելով պիտի լինի, բայց այդպիսի կյանք ում է պետք։ Չէ՞ որ մեր Տերը աղքատի հետ աղքատի եղավ, հարուստի հետ հարուստի եղավ, փորձեց ամեն մեկի մեջ իսկապես այդ Աստծո պատկերն ու նմանությունը տեսնել, բաժանություններ չմցրեց, չանտեսեց տկարին, հակառակը նրանց բարձրացրեց, որովհետև եթե մենք արդար լինեինք, Քրիստոս արդարների համար չեկա։ Քրիստոս եկավ մեզ նման մեղավորների համար, եկավ մեզ վեր կանգնեցնելու։ Ես իրականության մեջ այսօր լրիվ այլ թեմայի մասին պիտի ձեզ հետ խոսեի, բայց այլ թեմա շարունակվեց, կարծում եմ կարևոր է։ Ես ուզում եմ, որ դուք ձեր կյանքում կյանքի հանդեպ ունենաք պատասխանատվություն, ձեր ամեն օրը, որ Աստված ձեզ պարգևել է, արժևորեք, գնահատեք, Քրիստոսի լույսը տարածեք, քարոզեք ձեր ընտանիքներում, ճանաչեցներ տվեք Քրիստոսին ձեր հարևաններին, բարեկամներին, սա շատ կարևոր պարագա է։
Երբեմն մենք գիտեք ամաչում ենք ասենք որ մենք քրիստոնյա ենք։ Բայց ավետարանում մեզ Տերը ինչ է ասում։ Որ եթե մենք վկայ ենք իր մասին, ինքն էլ պիտի վկայի մեր մասին։ Մի քանի օր առաջ այսպես սքեմով քայլում էի պրոսպեկտով, երկու երիտասարդներ էին գնում։ Ուրեմն տեսան ինձ, երկու դե բարձր են խոսում, լսում ես։ Ասում են նայի, այս աղանդավորները ինչքան են լկտիացել, որ սենց ափաշկերա քայլում են։ Ես անկեղծ ասած չդիմացա, մոտեցա իրենց, ասացի ձեր նախանդախնդրությունը շատ լավ է, բայց գրագիտությունը գովելի չէ։ Բացատրեցի, խոսեցի, ասում եմ այսպես խաչով, որտեղ ես տեսել աղանդավորը։ Մենք կրթվելու խնդիր ունենք, մենք լուսավորվելու խնդիր ունենք, եւ մեր զենքը տեսեք Աստծո խոսքն է։ Հայերեն տաղերի ստեղծման ամբուն նպատակը ո՞րն էր, որ մենք հայերենով կարդայինք Աստծո խոսքը։ Հայերենով կարդայինք, եւ լեզուն մեր ինքնության ամենակարևոր բաղադրիչը դարձավ։ Տեսեք, եկեղեցին նրա բուն առաքելությունը մարդուն փրկության առաջնորդելն է։ Սա բուն առաքելությունն է Քրիստոսի եկեղեցու։ Բայց իբրև ազգային եկեղեցի մենք նաև ինքնության պահպանության դերակատարությունն ենք ստանձնել։ Երբ որ դու հայ եկեղեցու մեջ ես, դու փրկված ես, դու քո հայրենիքում ես, դու կարող ես պահպանել քո լեզուն, քո հավատը, այն հսկայական հոգեմտավոր ժառանգությունը, որ ստեղծվել է այդ եկեղեցու մեջ հիմնականում վարդապետների կողմից։ Եվ ես կարծում եմ, որ լավագույն ճանապարհը խավարը անիծելու լուսավորությունն է, մեկմոն վառելն է, այդ խավարին ոչ ասելն է։ Եղիշեն 5-րդ դարում ասում էր, որ մարդու մեջ բոլոր չարիքները մտնում են տգիտությունից։ Մենք միշտ հպարտացել ենք, որ մենք կրթված ազգ ենք, որ մենք կրթության հանդեպ այլ վերաբերմունք ունենք, բայց երբ որ նայում ենք մեր կյանքը, տեսնում ենք, չէ, այդպես չի։ Մենք այսօր կրթվել երբեք էլ ուշ չէ, բայց մենք մեր միտքը պիտի նախ եւ առաջ կրթենք Աստծո խոսքով։ Աստծո խոսքը պիտի դառնա մեր կյանքի անբաժանելի մասը։ Ամեն օր մեկ գլուխ կարդացեք, նոր կտակարանից մեկ գլուխ, հին կտակարանից։ Ամեն անգամ հավատացնում եմ ձեզ, այդ նույն բանը, որ գուցե մի 10 անգամ, 20 անգամ, 30 անգամ կարդացել եք, Աստված կբացի մեկ այլ շերտ, որը դուք չեիք տեսել։ Բայց սա շատ կարևոր է։ Եվ Աստծո խոսքի հանդեպ այս հավատարմությամբ նաև մենք մեր հայրերի գրվածքները պիտի կարդանք։ Մենք պիտի ճանաչենք մեր հոգևոր ժառանգությունը։ Մենք պիտի տեսնենք ինչ վարդապետներ ենք ունեցել, որոնց խոսքը մինչև այսօր իսկապես գանձ է։ Ամեն քրիստոնյա գանձ է։ Մեր հայրենիքը, մեր եկեղեցին գանձարան։ Ինչքան այդ գանձերը շատ լինեն, այնքան այդ գանձարանը հարուստ պիտի լինի։ Չեմ ուզում շատ երկարեցնել, բայց ինձ համար շատ հրաշալի առիթ էր, ես անընդհատ Լևոնին ասում էի, որ ուզում եմ գալ, ուսանողության տարիներից առիթներ ունեցել եմ եկեղեցասիրած եղբայրակցության անդամների հետ շփվելու, բայց այսպիսի առիթ երբեք չեմ ունեցել, սա առաջին առիթն է, ուսանք ոչ վերջինը։ Ուզում եմ, որ զորավոր մնաք ձեր հավատի մեջ, Աստծո խոսքի եւ հայոց եկեղեցու հանդեպ հավատարմության մեջ, եւ ուրախալի է, որ ձեր կյանքի ամեն պահը նվիրված է Աստծուն եւ մեր եկեղեցուն։ Եվ ես գիտեմ, որ դուք գործնականում ձեր հավատարմությունը բազում օրինակներով ցույց եք տալիս։ Աստված ձեզ օրհնի, ուշ կարողություն տա, եւ նաեւ մենք մեր աղոթքներում պիտի անպայման շատ աղոթենք մեր եկեղեցականների համար, սկսած մեր եկեղեցու ամենա խոնար սպասավորից մինչև ամենայն հայոց հայրապետը։ Ձեր աղոթների կարիքը, հավատացնում եմ, յուրաքանչյուր հոգևորական ունի։ Մենք պիտի շատ աղոթենք մեր երկրի համար, մենք շատ պիտի աղոթենք նաև մեր պետականության ամրացման համար։ Եվ նաև կարծում եմ, որ ամեն մեկս իր աղոթների մեջ հատուկ բաժին պիտի հանի մեր զինվորներին, մեր հրամանատարներին։ Այսօրվա կյանքը իսկապես դժվար է, դժվարությունները շատ են, բայց մենք սա էլ ենք հաղթահարելու եւ հաղթանակած դուրս ենք գալու։ Բոլորիդ ուշ կարողություն, հուսամ, որ
առիթ պիտի ունենանք էլի հանդիպելու եւ անկեղծ ձեզ մի բան ասեմ եկեղեցին զորավոր է ուժեղ է ձեզ նման գիտակից հավատացյալներով եկեղեցիները լի պահեք ձեր ներկայությամբ եւ նաեւ Քրիստոսի լույսը տարածեք ձեր շրջապատում ամեն